դրում, ասված ընդրումայն ձտեղացնում, ինձ կարար ասենք ծներ որևէ տեղ, ուրիշ տեղ, իսպանիական, բայց ընդրես, որ Գյումրիում պետք է ծնի, սուտ աստուն ընդրազնը, ես ոչ կարամ փոխեմ, ոչ կարամ ոչ մի բան անեմ, էդա, սո եթե ես սենց եմ մտածում, եթե ինքը դե ընդրեց, ես շատ բան եմ, ուրախ եմ դրա համար, որովհետև աստվածային ընդրություն է։ Էմիլի գործերից պահվում են ժամանակակից արվեստի թանգարանում, Գյումրիի ճարտարապետական և քաղաքաշինական թանգարանում, աշխարհի բազում սրահներում և անվանի հավաքածուներում։ Սովորաբար հիշատակվում են ոսկե գայլ, հարսանիք, տիկնիկների տոն գեղանկարները, կապույտ կապիկը, հովնան, զալատո ձուկը, գրաֆիկական գործերը և այլն, և այլն։ Մենք հաղորդման ընթացքում կմատուցենք ձեզ բազում նկարներ և բազում քանդակներ, և կարելի էր նաև բազում մեջբերումներ բերել անվանի արվեստագետներից, սակայն կարծում ենք դրա կարիքը չկա։ Եվ այն ամենը, ինչ որ մենք հիմա մատուցեցինք, հայկական հանրագիտարանից է, այսինքն հանրագիտարանային ճշմարտություններ։ Ընդհանրապես մարդը մտածում է, բայց աստվածային է իր կատարումը, Աստծո հետ է կապված։ Ես անկեղծ հավատացյալ եմ և ցավում եմ, որ հաճախ տեսնում եմ մարդկանց, որոնք կեղծ հավատացյալ են, կեղծ մոմ են վառում, կեղծ աղոթում են։ Հա, ում են խապում, լավ։ Աստուն կարաս խապես, հելու մի հատ մտածի, Աստուն, ով կարա խապի, մարդուն կարող ես խապես, դու ինքդ քեզ կարող ես խապես մի ձևի։ Հետ ժամանակալ։ Հա, բայց Աստուն երբեք, Աստուն ով է խապում, բայց ով ինչ անի, իրան կանի, ինչ ասի։ Ասում են, երբ որ արձակագիրը գրում է մի վեպ ավարտում է, արդեն նա դառնում է իրեն օտար, իսկ դուք երբ որ որևէ կտավ քանդակ ավարտում եք, անջատվում, հեռանում եք նրանից, թե նա շարունակում է ձեզ հետ ապրել։ Ապրել են, այսինքն ինչ իմ ասում։ Այսինքն դուք նրա հետ եք անընդհատ այդ մասին եք խորհում, մտածում։ Ես որ ավարտեցի գործը, էլ իմը չի, նենց եմ նայում, ես ով արեց։ Շատ կապ չունեմ, եթե լավ եմ արել, տեսնելուց ասում եմ լավ է, ուրախ եմ, բայց եթե ասում են, Տոլստոյը մի անգամ մտնում է մի խմբագրություն, որտեղ ինչ-որ վեպից հատվածներ էին կարդում, ինքն էր նստում, ուշադիր լսում, լսում, և ասում է, հրաշալի էր, ով էր գրողը, ասում էին դուք։ Հա, դենց այո։ Իսկական արվեստագետը երևի թե այդ հատկանիշը ունի։ Հա, որովհետև հմի, երբ որ անում ես, ամենա հետաքրքրող մոմենտը հմի է, անելու ժամանակ, եթե արդեն քեզնից չես անում, վերջ, երբ քոնը չի, դու բան չունես անելու, կապ չունես հետ էլ, վերջացավ։ Էմիլ Գազազի յուրաքանչյուր գործ մի յուրահատուկ, ավարտուն աշխարհ է ներկայացնում, նրա յուրաքանչյուր աշխատանք, լինելով հանդերձ, ինչպես քիչ առաջ նշեցինք, հեքիաթային, նաև գեղանկարչական և քանդակագործական աշխարհի յուրահատուկ մի օրինակ է, բաղադրիչ, գնահատելի տարր։ Եվ դրանք, կարծես թե բոլորը ստեղծում են մի մեծ համապատկեր, մի մեծ հանդիսասրահ, հանդիսասրահ, որտեղ կերպարները բնորոշվում են իրենց արտաքինից իսկ բնորոշ հատկանիշներով, այնտեղ մանրամասները էական չեն, այնտեղ անգամ գույների ընդհանուր ներդաշնակությունը, խոսում է միշտ Գազազյան արվեստի մասին։ Էմիլի, արվեստի մասին խոսելիս իհարկե մենք պետք է հաշվի առնենք, որ նա իր հաջողություններին հասավ հիմնականում Ամերիկայի Միացյալ Նահանգներ տեղափոխվելուց հետո 1980 թվականին, հատկապես կուզեն այս շեշտել, որ ես բնավ այն կարծիքին չեմ, որ արվեստի մեջ հաջողության հասնելու համար անպայման պետք է տեղափոխվել արևմուտք, խոսքը այդ մասին չէ։ Ամերիկան իհարկե հնարավորությունների երկիր է, բայց միևնույն ժամանակ այդ հնարավորությունների պայմաններում կան մրցակցության խիստ դաժան պայմաններ, այսինքն նույն այդ Ամերիկայում մրցակցային դաշտը շատ ու շատ մեծ է, և հաջողության հասնելու համար քիչ է լինել պարզապես լավ արվեստագետ, շատ քիչ է լինել պարզապես լավ գեղանկարիչ, շատ քիչ է լինել պարզապես շնորհալի անհատականություն։ Նման մրցակցային պայմաններում մեծ հաջողության հասնելու համար պետք է լինել խիստ բացառիկ, պետք է լինել ստանդարտից դուրս, և Էմիլը հենց այն գեղանկարիչն է, հենց այն քանդակագործն է,
որը չի տեղավորվում սովորական ստանդարտների մեջ, նա խիստ անզուգական է, խիստ ինքնատիպ է, և հենց այդ ինքնատիպության և բացառիկության շնորհիվ նա կարողացավ առանձնանալ այդ հսկայական օվկիանոսի մեջ, որտեղ գիտեք ժամանակակից աշխարհում հիմա ոչ մի բանի դեֆիցիտ գոյություն չունի, շուկան ուղղակի հեղեղված է արվեստի գործերով, և չկա առաջարկի խնդիր, չկա պահանջարկի խնդիր, կա ավելի շուտ իրացման խնդիր, և հենց այդ պայմաններում միտքս ուրեմն կրկնեմ, հաջողության հասնելու համար պետք է շատ բացառիկ անհատականություն լինել ստանդարտից դուրս, լինել միանգամայն ինքնատիպ, և հենց սա է Էմիլ Գազազի արվեստի ամենաբնորոշ գիծը։ Մենք մեծ գեղանկարիչներ ունեցել ենք, իսկ քանդակագործների մասին ինչ կարող եք ասել, արդյոք քիչ չեն եղել քանդակի ոլորտում մեծերը։ Մենք ով հայրը, հայրը մեծ գեղանկարիչներն ովքեր են, ես օրինակ հիմա կարող են ասել Մարտիրոս Սարյան, Մարտիրոս Սարյան, Մարտիրոս Սարյանը լավ նկարիչ է, բայց մեզ չես կարա ասես, մեծ ների ուրիշ բանը, ասենք Մարտիրոս Սարյանին Կարավաջոյի կողքը չես կարա տնես, Կարավաջոնը մեծը, Վերասկեսն է մեծը, Գոյանը մեծը, Մարտիրոս Սարյանը նկարիչ է, իր ազգային իմաստով վաճի, այդքան բան, ազգային, որովհետև սարեր ազգային, հայկական, հասկանում ես, ես է, տարարի տարացում մոտ կասես ինչ է, հեչ կապչունի է դա, կամ իսպանացին ինչ պետ ասի դրան, բայց արվեստը պետ լինի համ հայկական, համ էլ իսպանացին որ նայի ասի աղբեր ես հիմնա, հասկանում ես, այսինքն արվեստը արդեն սահմաններից դուրս է։ Չէ, հայրը գիտես ինչ, հայրը որ մի քիչ լավ նկարիչ առնում, ասում են, ոհ, արդեն մեծ է, that's it, սրանց ենքում, բայց դե չի, պետք է համեմատեն ուրիշների հետ, դսի աշխարհների հետ, Մարտիրոս Սարյանը մեծ է, օքե, դա կախի Տիտյանի կողքը, կամ դա մեկի կողքը կանայի, ասա ով է մեծ, կամ Հավասար են կոնե, դենց են հաշվում մեծը, ոնց, ասենք դու որ կնասկի մեջ նստած ես, չէ, եթե դու չնայես ծարին դսի, ինչ գիտես, շարժվում ես, թե չէ, դենց պետք է համեմատես։ Գազազի արվեստանություն մենք զգում ենք նրա իսկապես արվեստագետ լինելը, միայն քանդակները և կտավները չեն այստեղ, որ խոսուն են, այստեղ խոսուն է յուրականչուր միջավայր, այն վրձնի յուրականչուր շարժումը, որը ստեղծում է հերթական կերպարը։ Գազազի արվեստում գույնը, կերպը, յուրականչուր մանրամասն խոսուն է ու խորհրդավոր, բայց և բնական, այդուհանդերձ նաև գերբնական, ուստի և հեքիաթային բնորոշումով։ Մենք Երևանում մի նկարիչ գիտեինք, չգիտեմ էլ նրա հետագա ճակատագիրը, ասում էին հայկական Վան Գոգն է, կարող է հիշեք իրեն, որ ասում էին հայկական այսինչն է, հայկական Պիկասոն է, բայց չեք գտնում, որ եթե մեկի անուն տալիս են, որ նա է, ուրեմն ինքը անարժեք է։ Այո, Պիկասոն Պիկասո է արդեն, հայկական Պիկասոն որն է։ Այսինքն ընդհորինակությունը արվեստում բան չի։ Չէ, նո, մտիրնես Պիկասո հայ, այսինքն Պիկասոյի որակի նկարիչ հայ, որ չասեն ասենք Պիկասո ես հայ, հայ Պիկասո ես, ասեն ֆրանկիացին ես, Պիկասոյի պես ուժեղ ես, կամ սենց, հասկանում ես, ոչ թե հայ Պիկասո, հայ Պիկասո ո՞նը։ Շատ հետաքրքիր է, մի արվեստագետը մյուսի մասին ինչ կարծիք է հայտնում։ Քոչարը քանդակության մեջ միակն է, որ կարաս ասես հայերի մեջ ամենաուժեղ քանդակոսն է, մինչև հիմա Քոչարը։ Իսկ որպես գեղանկարիչ։ Գեղանկարիչ շատ չէ, շատ հետաքրքիր չեմ, բայց քանդակ Ծածուզի Դավիթը մանավանդ շատ բան է, այսինքն այդ մի գործը որ աներ, Քոչարը Քոչար էր արդեն այդ Ծածուզի Դավիթով։ Իսկ իր Վարդան Մամիկոնյանը ինչ կար։ Մամիկոնյանը լավ է, ձյուն ու մարդը լավ են, այդ բանի վրա որ դրել է, այդ շատ էժանացնում է գործը, շաքարակլոր է, հա, պետք ձին մարդու հետ պատվանդանի վրա լինեին, ոնց որ Դավիթ ասենք, դենց մի բան պետք մտածել,
մտածես, որ օդից է, յանի վերևից է գալի, բայց քանդակ